Պան Խաչատրյան, այս ձայնի հետ ինչ է արձագանքում, այնպես տոնական ձայն եք որոշել դնել։ Համադայի բանը, ձայնը։ Տրամադրությունը տոնական է, առիթը առավելքան։ Մինչև արած նոչարածը քննարկելը նիստերի դահլիճում ծափեր են ու շնորհավորանքներ։ Հասցեատերը քաղաքապետն է, այսօր Հրաչյա Սարգսյանի ծնունդն է։ Թույլ տվեք շնորհավոր եք ձեր ծննդյան օրը, տարեդարձը, ձեզ ցանկանալով Պինդարոսյան ուժ ու եռանդ։ Տոնական հատվածի ավարտից հետո քաղաքապետի ուշադրության կենտրոնում կանգառների հարցն է։ Մրցույթում հաղթած ընկերությունը գործը սխալ է արել։ Ժանգոտած նստարանները պետք է փոշեն ներկեին, բայց ընտրել են ավելի հեշտ տարբերակը։ Նստարանները պարզապես ներկել են սովորական ներկով։ Սխալ են արել են։ Տեխնիկական բնթագրով գրված է, որ պետք է փոշի ներկված լինի, բայց այտենց չեն կարա ներկեն։ Փոշի ներկումը նշանակում է, որ վառարանի մեջ պետք է անցնի դա։ Իսկ իրենք ընդեղ սաունը փակում են դրել, լենտերնը տենց օդում թռնում էր, ես եմ կտրել էլի։ Նենց որ այդ այն մրցույթը հաղթող կազմակերպությունը, որ արել է, ենթադրում եմ բոլոր նստարանները նույն ձև արել, այսինքն չի փոշի ներկել էլի։ Կտանք փորձակնության։ Հա՞։ Կտանք փորձակնության։ Փորձակնության պետք չի ակնհայտ տերևումա, որ փոշի ներկված չի։ Պետք է այդ առանձնացնի նստարանները, տանի վառարանի մեջ փոշի ներկում իրականացնի, բերի հետ տնի տեղը։ Ու պետք չի մեր, որտեղ ես եմ բնակվում, մտեի կանգառները մենակ տնցանեն։ Բոլոր տեղերը ես բնակվում եմ, ես որ բոլոր տեղերը կարան փոխեն։ Նոր վերելակը կա, դուռը ոչ։ Քաղաքապետին զեկուցում են այն շենքերում, որտեղ տեղադրվել է նոր վերելակ, կա 60 մուտք, 60-ն էլ առանց դուռ։ Հրաչյա Սարգսյանն էլ արձագանքում է, չեն կարող փոխել և վերելակը, և դուռը։ Ես արգելում եմ, որ համայնքային բյուջեից դրան փոխարելու համար բան անենք, գումար հատկացնենք։ Իսկ վերելակը փոխենք, դուռը փոխենք։ Անցած օրը մի հատ քաղաքացի էր մոտիկացած, ասում եմ, մեր պատուհանները մի չեն փոխել, վերելակը փոխել եմ, բայց պատուհանները չեն փոխել։ Դա շիլնում էլի։ Վերելակների հարցը Երևանում այդպես էլ չի կարգավորվում, նույնիսկ վերելակները փոխելուց հետո։ Հիմա ուշադրության կենտրոնում վերելակների սպասարկման խնդիրն է։ Քաղաքապետը հիշեցնում է, մեծ քննարկում են արել, բայց դեռ նույն տեղում են։ Խնդիրն այդպես էլ չի լուծվել։ Լինեմ շատ անկեղծ, պիտի մտներ ավականու այս նիստ, փաթեթը բերվել է թերություններով լի, և իրավական, և կառուցվածքային, և խմբագրման առումով ոչ մեկի այլևս չեմ փորձել մեղադրել կամ հույսը դնել, խնդրել եմ պարոն Մարկարյան տարոնին և Արեշատյան Վիլենին, օգնեն ինձ կոնդիցիայի բերենք նախագիծը, մտնենք ավականովից։ Շատ բար։ Պատետը պատրաստ։ Կամո Արեյանը խնդրում է նաև ուշադրություն դարձնել մայրաքաղաքի հուշարձաններին։ Նրանցից շատերը չունեն կարգավիճակ, նախ պետք է այդ հուշարձանները գույքագրել, հետո էլ տեխնիկական զննում անել։ Արեյանը ընդգծում է, Երևանում որ հուշարձանը ինչ վիճակում է ու ինչի կարիք ունի, ոչ ոք չգիտի։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։